Մեղա ես մեծիդ բարերարության, անարգս մեղա։ Մեղա ծագումին ճառագայթներիդ, խավարս մեղա։ Մեղա շնորհիդ երախտիկներին, արդարև մեղա։ Մեղա երկնային գթառած սիրուդ, հայտնաբես մեղա։ Մեղա արարչի տանեությունից, հավաստյավ մեղա։ Մեղա գերագույն գոգիդ գրգալիր, անսահման մեղա։ Մեղա աննվազ լույսիդ վայելման, նենգողս մեղա։ Մեղա քո անճար կյանքի ճաշակման, բազմիցս մեղա։ Մեղա քո անհաս շնորհատրման, հանապազ մեղա։ Մեղա խնկելի մարմնիդ Աստուծո, մահու չափ մեղա։ Մեղա պաշտելի արյանն արարչիդ, իսկապես մեղա։ Մեղա, որ այսպես մոռացա բոլոր երախտիկներդ, վերստին մեղա։ Մեղա մարմնապես հոգիս եղծելով, հիմարս մեղա։ Մեղա, որ կյանքիդ դրուժան եղա, իսկ և իսկ մեղա։ Մեղա խոսքերդ արհամարելով, չարաչար մեղա։ Մեղա, որ հասիս աճապարելով, վատթարս մեղա։ Մեղա, ինքս ինձ անկենդան մահվան դատապարտելով, ձախելիս մեղա։ Մեղա, հեստաբար բարձրությանդ հանդեպ, անամոթելով, տաղտկալիս մեղա։ Եթե մահախեղդ ու հետեծագին այս ցավերիս մեջ մարդասիրություն հասցնես ինձ, Տեր Հիսուս Քրիստոս, վրաս կատարածելով խոսքն այն, թե ամենամեծ մեղքն իսկ ամոքում դադարեցնում է բժշկությունը, ապա ես այնժամ քո ամենառատ քաղցրությամբ ամուր պատվաստվելով քեզ, հոգով վերստին ձևավորված քո լույս կերպարանքով, նորից գտնված կգոտեպնդվեմ քավված լիովին ու փրկագործված կվերստեղծվեմ կրկին անարատ ու անմահ կյանքով և քեզ Սուրբ Հոգով բարձյալ Հորդ հետ փառք հավիտենից հավիտյանս ամեն։ Կես գիշերային այս լռության մեջ նշանը տորտնյալ ձեռքիս մատներով քեզ եմ կարկառում, ով ամենատես, որ անգիտության խավարով երբեք չես աղոթանում, այլ բնակվում ես ու հանգչում ես միշտ անմատույց լույսի ջինջ ոլորտներում։ Գոհաբանությամբ աղաչում եմ քեզ, առ վշտահարիս հզոր թևերիդ պաշտպանության տակ։ Փրկիր ներխուժող տուգնամբող պղտոր այս ցնորքներից։ Մաքրիր լիովին զգայարանը սրտիս տեսության։ Կենացը փայտով
ամրապնդիր ինձ այս տխրաթախից անուրջների դեմ, այրամբը ցողիր իմ կացարանի շուրջն ամբողջությամբ։ Կողիդ կենարար սուրբ կաթիլներով սրսկիր ճամփան իմ ելումուտի քարաթևը, թող մշտապես լինի երթիս պահապան։ Վերհառած աչքիս տեսության հանդեպ, թող որ պատկերվի խորհուրդը միայն ամենափրկիչ տառապանքներիդ։ Չարչարանքների քո գործիքը թող սենիշտ ճակատին դրոշվի ամուր։ Հավատքը հույսիս հանապաս կախվի ծառիցդ օրհնության։ Սանձիր սրանցով Տեր հոգեսպանին և թող մուտք գործի ինձ մոտ անխափան պաշտպան լույսի։ Թեթևացրու բեռը պարտքերիս, անլուր ցավերիս ծանրությամբ հանդերձ։ Եվ ահա մահճուն ամփոփված մտքիս լռարանի մեջ, մտաբերելով պտուղները դառն հուսահատության, խոստովանում եմ ամենակետին, անօրեն ու չար գործերս բոլոր։ Ով ամենօրհնյալ որդիդ Աստուծո, կենդանարար հոր անքննին ծնունդ, քեզ համար չկա անկարելի և անհնար ոչինչ։ Բավական է, որ ծագի անըստվեր ճաճանճը փառքի քո ողորմության, որպեսզի իսկույն հալվի ամեն մեղք, դևը հալածվի, հանցանքը ջնջվի, կապանքը խզվի, խորտակվի շղթան, մահացածները կենդանածնվեն, խոցը բժշկվի, վերքն առողջանա, վերանա ամեն ապականություն, թախիծն ընկրկի, ողբը նահանջի, խավարը փախչի, մութը վերանա, գիշերը գնա, չարիքը չքվի, տագնապը հեռանա, հուսահատությունը հալածվի անհետ, և թագավորի ձեռքդ ամենակար քավիչ բոլորին։ Դու որ եկել ես մարդկային ոգին փրկելու և ոչ թե կորցնելու համար, ներիր անհամար չարիքները իմ ամենառատ քո ողորմությամբ։ Զիդու ես միայն երկնքում անճար, երկրում անզնին, գոյության բոլոր տարերքների մեջ, աշխարհի բոլոր եզրածագերում, սկիզբն համայնի և ամեն ինչում ամբողջ լռությամբ, օրհնյալ ի բարձունս, և քեզ Սուրբ Հոգու և հորդ հետ փառք հավիտյանս, ամեն։ Հանգստացրու հոգնատանջիս Տեր, այսքան բազմածուփ տառապանքներից, խոսքովդ մաքրիր իմ ննջատեղին, նենգություններից, մտազբաղումից երկրասիրական, մեծիդ ատելի հիշատակներից, մտորումներից վերնամարդ ու վես, հանցապարտական խենթություններից, տիրադավումից երախտամոռաց և աստվածընդեմ մոլություններից,
հերձված օղակը։ Ինձ խնամակալ եղիր գնդերով վերնայիններիդ, պետություններով և իշխանությամբ, Սուրբ Աստվածության մաքուր զորավոր ու անպարտելի պաշտոնյաներով։ Առաքյալները ավետարանով թող ինձ պաշտպանեն, մարգարեները կտակարանով, երջանիկները մաղթանքով իրենց, որ մատուցեցին վախճանիշան, որպեսզի նիրհեմ երկյուղով ու քեզ հաճո տրտմությամբ և ուրախությամբ քո շնորհներով արթնանամ կրկի։ Թևահատությամբ ննջելու լինեմ, թող հառնեմ դարձյալ հոգու բերկրությամբ։ Եթե մեղքերով մտնեմ անկողին, թող մաքուր խղճով անբիծ անաղարտ վեր կենամ նորեն։ Լսիր դառնահեծ ու հառաջաձայն խնդրանքներն իմ այս, միակ բազմագութ Սուրբ Աստվածածնիդ և բոլոր ընտիր արդարների ու նահատակների բարեխոսությամբ։ Բոլորի կողմից անմահական Սուրբ հրեշտակների դասի միջոցով իմ գոչմամբ փառք եմ վերառաքում քեզ, ի գովեստ քո հոր և մեր Աստուծո Սուրբ Հոգուդ համայնն հաստող նորոգող հավիտյաններից հավիտյանս։ Ամեն։ Օրհնյալ և օրհնյալ և դարձյալ օրհնյալ, ընդունելով ինձ այդ նույն հավատով, կործանումից ետ պահիր բարերար, բուժիր ողորմած այս սախտավարակ հիվանդությունից, մահվան եզերքից ետ դարձրու կյանքի, ով կենդանություն։ Քոն եմ նաև ես, կյանք տուր նրա հետ ապավինություն։ Հոգով մեռածիս ընծայիր նորից շունչ կենդանության, ով կյանք, հարություն և անմահություն։ Անհատ բարություն, անսպար շնոր, անփոփոխ ներող, աջ ամենազոր, ձեռն ամենիշխան, մատն ամենամերձ։ Կամեցիր դու Տեր, և ես կփրկվեմ։ Ակնարկիր միայն քաղցր գթության և կարդարանամ, ասալոկ խոսքով և վարկենապես կդառնամ անբիծ։ Մոռացիր թիվը իմ չարիքների, իսկույն կստանամ համարձակություն։ Առատաձեռնիր և անմիջապես քեզ կպատվաստվեմ։ Փառավորյալը տստամենայնի հավիտյանս։ Ամեն։ Այս բոլոր սաստիկ անճողոպրելի փորձություններից լոկ դու կարող ես փրկել, Տեր Հիսուս, և ամենամեղ հոգու շնորհել հանգիստ ու անդորր։ Ուստի և նայիր դու, որ քաղցր ես բոլորի հանդեպ, ինձ շրջապատող անզերծանելի այս վտանգներին։ Կենազեն խաչիդ սրով հաղթական, կտրատիր վարմիս ցանցերը բոլոր, քանի որ քոնն են և մեծությունը, և զորությունը, և հաղթությունը,
Դու ես քավություն եւ բժշկություն, եւ նորոգություն եւ երանություն, քեզ վայել է փառք, երկրպագություն, հավիտյանս, ամեն։ Արդ Տեր զորության մեծությունն ահեղ, հաստատիր հավատ ու վստահություն կործանվածիս մեջ, որբեսի կոթողն հուսահատության վեր չխոյանա, որպես ազդարար ծածուկ ախտերիս, բաց, հզոր գթած, աչքերիս առաջ կյանքի ուսմունքը քո ամենաբուժ, որ կորստական բողբոջներն իմ մեջ արմատի ցնձես կամքիդ մանգաղով, Պետրոսի նման Աստված բոլորի, կամեցա քայլերս ուղղել դեպի քեզ, խորասուզվեցի, սակայն աշխարհիս մեղսածուփ ծովի խոլ հորձանքներում հասիր օգնության եւ սասանվածիս մեկնիր ձեռքը քո ամենակեցույց, քանանուհու պես աղեխաշ ձայնով սրտիս խորքերից պաղատում եմ քեզ, որպես սովատանջ ու ամենաթշվառ կաղկանձող բիշան, քո ամենազեղ ու ճոխ սեղանի հացի փշրանքից բաժին հանև ինձ, դու Տեր, որ եկար, որպիսի փնտրես ու կյանք տաս նորից կորուսյալներին, փրկիր նյութեղեն խորանն իմ վշտոտ դառնացած հոգու, քանի որ քոնն է եւ մեծությունը, եւ զորությունը, եւ հաղթությունը, դու ես քավություն եւ բժշկություն, եւ նորոգություն եւ երանություն, քեզ վայել է փառք, երկրպագություն, հավիտյանս, ամեն։ Հոգեկան վերքեր բուժելու համար կարիք չես զգում, ոչ սպեղանու, ոչ ժամանակի, ոչ գործիքների, ոչ օրստորե երկարաձգման, ոչ տարբեր դեղեր օգտագործելու, ոչ հերձման, խարման, ոչ վիրահատման և ոչ երկրավոր այլ բուժումների, որ ենթակա են միշտ էլ վրիպման ամենասխալ ձախողումների, հոգու և մարմնի արարչիդ համար ամեն ինչ պարզ է, գրված ակներև, ամեն ինչ դյուրին ու հնարավոր, մտադրվեցիր, իրագործված է, խոստացար, արված, կամեցար, արդեն կատարածված, կտակդ կենաց ավետարանն է, վճիրդ փրկում, մատյանդ շնոր, ոչ օրենքների կապանքի մեջ ես, ոչ կաշկանդված ես ինչ-որ կանոնով, ոչ նվաղությամբ ես արգելակված, ոչ խոնարհված ես հպատակությամբ, ոչ պարփակված ես փոքրկության մեջ, ոչ չափավորված
ինչ որ սահմանով, ոչ բարկանալով վրիպում ես դու, ոչ այլայլվում ես ցաստման սաստկությամբ, ոչ խստանալով սխալներ գործում, ոչ ալեկոծվում խռովությունից, ոչ անգիտությունն է քեզ շփոթում, ոչ փոփոխվում ես ողորմությունից, ոչ մեծությունից փոքրինչ նվազում, ոչ օգնությունդ լքում երբևէ, ոչ տկարանում փրկագործումից։ Դու ես սկիզբն ու լռումն համայնի, և ամենայն ինչ քեզանից է լոկ, ուստի և քեզ փառք, երկրպագություն հավիտյանս, ամեն։ Բարձրյալ, մեծազոր, անսկիզբ, անեղ, անպարփակելի, ուստի ես էլ եմ աղերսում ահա մեծ վստահությամբ, նրա պես ողբիս աղաղակները քեզ ընծայելով, եթե դատելով ըստ մեր գործերի կորցնես մեզ, փառքդ չի խամրի բնավ, քանի որ արդար վարված կլինես, բայց եթե գտնես, կբարձրանաս, Տեր, որքան վայել է լոկ քո մեծության։ Զիդու ավելի ողորմությամբ ես օրհնաբանելի, քան թե սաստկությամբ նախահրաման։ Դարձի՛ր, Տեր, դարձի՛ր, քո խնամարկու քաղցր գթությամբ ու ամենառատ սիրուտ պարգևով մխիթարիր մեզ, որ համանման անբժշկելի վիշտ ու տագնապի տապով տոչորված տրտմել ենք հավետ, փրկարար ձեռքդ դնելով կրկին նորոգիր, քավիր ու պատսպարիր խորտակուններից այս մեղսագործան, սկզբիդ միակ և անսկզբիտ, հետիսկզբիտ և սկիզբների սկզբնավորիդ Սուրբ Երրորդությանդ, մեկ Աստվածությամբ, իշխանություն, փառք հավիտյաններից հավիտյանս, ամեն։